Բարի երեկո։ AMG Armenian Media Group of America հեռուստաընկերության եթերում հայ շոուն է Հովհաննես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. Ռոնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզմամբ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ ներսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Գրքին բարի երեկո։ Մենք վերադարձանք ստուդիա եւ այժմ պահն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Եվ այսպես, նա մի արտիստ է, որը հիացրել է ոչ մի հիացրել եւ ներողություն շարունակում է հիացնել ոչ միայն մեր հայ հանդիսատեսին, այլեւ համաշխարհային հանդիսատեսին։ Այսինքն նա մասնակցել է բազում միջազգային կինոփառատոների եւ հաղթական մրցանակով վերադարձել նորից հայրենիք եւ հայրենի համայնք, այսպես ասած։ Եվ այսպես, իմ հյուրն է մեր տաղանդաշատ դերասան, վաստակաշատ արտիստ, այս դեպքում ես կասեի, ես համարում եմ նրան Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ։ Թույլ տվեք ասել այսպես։ Եվ այսպես դիմավորեք, խնդրեմ, մեր Ալեքսանդր Խաչատրյանն է իմ հյուրը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Դուք գիտեք, որ Հայ շոուն երկար հետապնդում էր ձեզ, որպեսզի դուք հյուրընկալվեք Հայ շոուի տաղավարում, շնորհակալ եմ անչափ։ Ես եմ շնորհակալ հյուրընկալության համար եւ երկար տևեց ոչ իմ պատճառով, կային օբյեկտիվ պատճառներ, ես չէի խոսապում ձեզանից, ուղղակի հաճույքով այստեղը։ Շնորհակալ եմ անչափ։ Պարոն Խաչատրյան, ես ուզում եմ սկսենք սկզբից։ Այսինքն մանկություն, նախնական կրթություն, ծնողներ, եթե դժվար չէ։ Մանկությունս անցել է Երևանում, ես ծնվել եմ Երևանում։ Այո։ Մանկությունս անցել է Երևանում Նոր Արեշի թաղամասում, սովորել եմ ռուսական դպրոցում, այն ժամանակի երևի թե հազվա դեպ դպրոցներից մեկն էր ռուսական, որը այն ժամանակ հայտնի դեղին դպրոցն էր, և դպրոցը կեսից թողելով դուրս եմ եկել, հետո նորից վերադարձել եմ դպրոց, որովհետև արդեն հասկացել եմ, որոշեցիք դառնալ դերասան, չէ՞։ Չէ, դեռ չէի որոշել դերասան դառնալ, որովհետև ես որոշել էի, որ պիտի դառնամ բժիշկ կամ որովհետև ձեր մայրը ռենտգենոլոգ էր դրա համար։ Հա, չէ, ոչ միայն դրա համար, ուղղակի չգիտեմ ինչի բժշկությունը ինձ մոտ էր շատ։ Առանձին վերաբերմունք ունեի բժշկության նկատմամբ եւ կամ լրագրող։ Եվ հասկացա, որ առանց դպրոցը ավարտելու այդ բոլոր ճանապարհները փակեմ։ Ահա։ Սկսեցի պարապել։ Շատ լավ։ Եվ դպրոցը ավարտեցի էքստերն, այսինքն 3-4 դասարան 9-11 դասարան բոլոր քննությունները տվեցի եւ ստացա ատեստատ, բայց այդ ընթացքում իմ մի հորեղբոր տղա ունեի, որ սիրողական թատերախմբում էր, տպագրիչների թատերախմբում էր խաղում, պատահական փողոցում հանդիպեցինք եւ ասաց, որ պակաս ունեն դերակատարի, խնդրեց գնամ, ես դերասանության մասին բացարձակ չէի մտածում, գնացի,
Սկսեց հետաքրքրվել, դուրս եկավ, սկսեց ավելի խորանալ մասնագիտության մեջ, սկսեց գրականություն կարդալ, մասնագիտական գրականություն, և պարզվեց, որ ես դա եմ ավելի շատ սիրում, ու դա սիրում եմ ամենից շատ. Հենց այդ ժամանակ, երբ որ ես ավարտում էի դպրոցը, ճիշտ թատրոնին դիմացը, նա Մայակովսկու դպրոցը կար, Սունդուկյան թատրոնին դիմացը, ես ավարտականը ստացա, այդ տարի առաջի անգամ Սունդուկյան թատրոնը ստուդիա էր բացում և առաջի կուրսն էին հավաքում, ու դա Վարդան Աճեմյանի օրոք էր։ Վարդան Աճեմյանի չէ, Վարդան Աճեմյանը հենց ինքն էր հավաքում և իր ղեկավարությամբ, ես մտածեցի, որ փորձեմ, որովհետև մյուս բոհերի քննությունները միամից հետո էին, եթե չընդունվեմ, փորձեմ ուրիշ բան, բայց այնպես եղավ, որ ընդունվեցի և պարզվեց Վարդան Նիկիչի ասիստենտը այդ կուրսում, մեր առաջի կուրսում, Մհեր Մկրտչյանն էր, այնպես որ ես երկու շատ հզորների ձեռքի տակ եմ սկսել ձեր դաստիարակություն և կրթություն ստացել, և հպարտ եմ դրանով, իհարկե, հպարտ եմ, ու դա ինձ տվեց ամենակարևորը սովորելու և ունակություն, սովորելու և ուղղակի կողքից նայելով նույնիսկ սովորելու, և այդպես կյանքս անցավ թատրոնում մեծ դերասանների արանքներում մանգալով և իրանց հետ աշխատելով։ Երազանց, երազանց։ Ես կարճ դիմելով մեր հեռուստադիտողին ասեմ, որ իմացեք, Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնին կից դերասանական ստուդիա նշանակում է այսօրվա գիտիս Մոսկվայի թատրալ ինստիտուտ, մոտավորապես, եթե ոչ ավելի բարձր, որովհետև այն ժամանակ դասավանդում էին այնտեղ այնպիսի տիտաններ, ինչպիսիք են մեր Վարդան Աճեմյանը, ինչպես արդեն նշվեց Մհեր Մկրտչյանը և հետագայում արդեն Խորեն Աբրահամյանը և էլի շատ ու շատ մեծ էր Լևոն Ներսիսյանը, թատրոնի պատմություն էր տալիս Լևոն Ներսիսյան, որտեղ դասախոսություն էր կարդում, բուհերից վազում էին այդ դասախոսությունը, դու շատ լավ գիտես, ինչ էր Լևոն Ներսիսյանը այն ժամանակ, դասը տվել ուղղակի մեզ։ Երազանց, այսինքն սա հավասար է բարձրագույն դիպլոմի և սա եղավ սկիզբ, որպեսզի դուք հաստատվեք Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում։ Մենք ավարտեցինք ստուդիան, մի քանի հոգի մնացին թատրոնում, այսինքն Վարդան Նիկիչը… Միշտ էդպես է, լավագույններին պահում էին։ Հա, թողեցին, մի քանի հոգու պահեցին թատրոնում, մնացածը տարբեր թատրոններ գնացին և միջև այսօր աշխատում են շատերը։ Սա մեր կուրսը բավական լավ կուրս էր և միջև այսօր մարդիկ արդ կոչումներով աշխատում են հայտնի, անենց որ… Եվ այս կուրսը տվել է Ալեքսանդր Խաչատրյան։ Դե։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, սկսվեց կարիերա կինոյում թատրոնի հետ միասին, այն էլ այն ժամանակվա ֆիլմում նկարահանվել, ես գիտեմ, որ երկու ֆիլմեր դուք հաստատվեցիք նույնիսկ առանց պրոբայի, ինչպես ասում են, առանց փորձնական նկարահանման, չէ՞, ժայռը և լքված հեքիաթների կիրճը։ Լքված հեքիաթների կիրճը։ Երկուսն էլ մոտավորապես միաժամանակ սկսեցին, այսինքն մի երկու ամիս տարբերությամբ, ժայռը Վարդան Նիկիչի ներկայացումներ, որ ուզում էին… Որ Գուրգեն Ջանիբեկյանն էր փաղում, այդ ժառը ներկայացումն էր, պարահեղ դերակատարումն էր, և ուզում էին, իսկ ներկայացումը շատ դասական էր, և ուզում էին ուղղակի, որ մնա, որովհետև դե թատրոնը գիտեք ոնց է, դերասանը մահացավ, ներկայացումը դուրս եկավ ռեպերտուարից, վերջացավ, կմոռացվի, բայց ուղղակի որոշեցին, որ այդ ներկայացումը ֆիլմ անեմ, և մինչև այսօր կա ֆիլմը, և կարծում եմ դեռ երկար կմնա, որովհետև իսկապես փայլուն ներկայացում և փայլուն դերակատար, այսինքն բոլորը լավ դեր, լավ էին, բոլորը, այդ ֆիլմներ և առաջի իմ ֆիլմները և լքված հեքիաթների կիրճը, Էդմոնդ Քեսայանի գեղարվեստական ֆիլմը, սա գրեթե միաժամանակ սկսեցին, մի ամսը ամիսու կեսվա տարբերությամբ, հա, երկուսներ ուղղակի առանց պրոբաների, առանց փորձնական նկարահանման, այսինքն առանց ստուգելու։ Ուղղակի ֆոտո պրոբաներ արեցին և
մի անգամից դե որովհետև նրանք արդեն ձեզ տեսել էին թատրոնի բեմում, նրանք արդեն գիտեին ձեր դերասանական դերասանի տեսակի մասին եւ դա ցիֆրի խնդիր եղավ, բայց ամեն դեպքում հա իհարկե ես ինչի եմ այսպես ասում, որպեսզի մեր հեռուստադիտողն իմանա, որ այն ժամանակ այդքան հեշտ չէր ֆիլմերում նկարահանվել, չէ՞, այդքան ֆիլմը տարեկան ընդամենը 4 ֆիլմ էր նկարում, ընդամենը 4 ֆիլմ ու ի՞նչ կոնկուրենցիա, ի՞նչ մրցակցություն։ Այդքան ընդվորում դեռ ոնց մի մեր ցավոտ պրակտիկայում կար, որ դերասաններ էին հրավիրում դրսից, օրինակ Վրաստանից, Ռուսաստանից, չգիտես ինչի՝ պիտի գային հայ խաղային։ Գիտեք ինչի՞ հատկ ներողություն ընդհատելու համար, հատկապես երբ որ դերասանը, այսինքն կերպարը ստերոտիպիկ հայ չպետք է լիներ, այդ դեպքում դրսից էին հրավիրում, այս դեպքում ինձ թվում է Ալեքսանդր Խաչատրյանի ոչ ստերոտիպիկ հայկական դիմագծերը, չնայած որ ես գտնում եմ, որ իրական հայկական դիմագծերը հենց ձերն են, Կապուտաչյա։ Ես շատ շատ վիճելի խնդիր է, բայց այնուամենայնիվ չէ, կային օրինակ նույնիսկ արևմտա հայ գործեր նկարելուց հրավիրում էին ինչ-ինչ դրսից վրացի, վրացին պիտի խաղար արևմտա հայ, դե կտորմը երկինք օրինակ Սոֆի Կոչի արելին, չէ՞, ցավալի բաներ էին, որ չենչի իմ սիրտը լեռներում է գնացին, վերեցին Մոսկվայից Գրիցենկո, վերեցին Սմակտունովսկի, վերեցին, բայց էլի վերջում չփրկեց էլի, չփրկեց ուղղակի, հա ուղղակի ես չգիտեմ, էլի հայից լավ հայ չէ, ով պետք է խաղա, չեն կարող խաղալ։ Այստեղ Հոլիվուդում էլ կա այդպիսի հասկացություն, օրինակ անգլիացու դեր անգլիացուց բացի ոչ ոքի չեն տալիս, որովհետև անգլիացի կարող է խաղալ միայն անգլիացի, որովհետև դա կենսագրություն է, դա կենսագրություն, դա գենետիկ, գենետիկա է, այսպես էլ հայը, այսօր հա, շատ լավ, ներողություն, ես պետք է ընդհատեմ մեր անչափ հետաքրքիր խոսակցությունը կարճատև գովազդային դաթարով, այնուհետև կվերադառնանք ստուդիա եւ կշարունակենք մեր հարցազրույցը մեր հարգարժան Ալեքսանդր Խաչատրյանի հետ, մնացեք մեզ հետ։ 1985 թվականից սկսած Երևան Printing դապահովում է տպագրության բարձրագույն ոլորտը։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy եւ գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաեւ տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Որոնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Կրկին բարի երեկո, եթերում Հայ Շոուն է, AMG-ի հեռուստաընկերության եթերում, եւ ես այսօր զրուցում եմ իմ հարգարժան գոհեկայի Ալեքսանդր Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյան, վերադառնանք մեր խոսակցությանը եւ ես ուզում եմ նախ հարցնել սերիալների մասին, այն սերիալների մասին, որոնք սկսվեցին ավելի ուշ հեռուստատեսային, առաջին առաջարկը որ ստացաք, առաջինը որն էր ձեր ռեակցիան։ Գիտեք, ես առաջի սերիալը, որ եստեղ է նահանգներում էի, ինձ զանգեցին Armenia TV-ից Երևանից եւ ասացին, որ դեր կա, որ շատ կզենան, որ ես նկարվեմ։ Ես էլ կարծես մենայի Երևան, մենայի Հայաստան։ Խոսեցինք, որ ես գալիս եմ, գալիս եմ Հայաստան, արդեն տոմսը ունեմ, գամ դեղ կսեղում կխոսենք։ Սերիալը
ինձ տվեցին մի քանի մի 3-4 սերիա կարդացի եւ ճիշտ ասած երեք մոտեցման ձևը ինձ դուր չեկավ այդքան, այսինքն խոսքը գնում էր այդ ալիգարխների մասին, որոնք որ հղպացած, շփացած, իրանց ամեն ինչ կարելի է, ամեն ինչ կարող են անել եւ այլն։ Հիմա սկսեցին խոսել այն մասին, որ երեք այդ ամեն ինչը մենք ամեն օր տեսնում ենք։ Եկեք նկարենք, խոսենք այն մասին կամ ցույց տանք այն, ինչը մենք ուզում ենք ունենալ։ Այո։ Ինչ տեսակ օլիգարխ, ինչ տեսակ բիզնեսմեն, ինչ տեսակ քաղաքացի ենք մենք ուզում տեսնել։ Այո։ Ում ենք ուզում տեսնել, ունենալ ի վերջո մի քանի տարի հետո։ Այո։ Եվ ես մեր զրույցները բերեցին նրան, որ բավական փոխվեց։ Սցենարը փոխվեց, ահագին բան փոխվեց եւ այդ հերոսը Արտո Արամիչ հերոսը, որ ես էի նկարվում, գիտեք, գալերի ոհմակի մեջ, բայց ամեն ինչ չէր, որ ինքը իրան կարար թույլտար որ անել, ինքը կար բիզնեսի մեջ անխնալիներ, բայց ոչ անարդար։ Եվ կային բաներ, որոնք ինքը իրան ուղղակի եւ որպես քաղաքացի եւ որպես անձնավորություն թույլ չէր տա ստորություն, չգիտեմ, ոտնատակ տալ մարդկանց արժանապատվությունը եւ այլն եւ այլն։ Նույնիսկ այն ժամանակ մի թերթերից մեկը ասես մի հոտված էր սկսել այս տողերով, որ եթե մեր պարլամենտում Կյանքի գինը սերիալի հերոսի նման մի քանի հատ, Ռուբինյանի նման մի քանի հատ դեպուտատ ունենայինք, մեր պարլամենտը լրիվ ուրիշ տեսք կստանար։ Այսինքն, տեսեք ինչ է կատարվում, ազդում է արդեն մարդը, մարդը մտածել է ինչ բանը արվեստի ուժը։ Հա, ազդում է այդ ամեն ինչը, էլի, եւ մենք հպարտ էինք, որ արդեն մեր սերիալի մասին տես բանը դեին գրում, եւ գիտեք ինչ, ու էդի մի ինստրումա դա նոր պլան կա էր բանի այդ սերիալների համար։ Այո։ Եվ լավ կոլեկտիվ էր, լավ աշխատեցինք, եւ կարծում եմ, որ բավական հետաքրքիր ֆիլմ էր ստացել, հետաքրքիր սերիալ էր ստացվել։ Սա էր առաջինը, երկրորդը ուրեմն վերադարձն էր, որը մի բժշկի կենսագրություն էր, որ պատահաբար անգնում է գերի ազերբայջանցիների ձեռքը Ղարաբաղյան պատերազմի ժամանակ եւ 17-18 տարի նստելուց հետո փախնում է ինչ-որ բանտից եւ սկսում է վրեժ լուծել այն ամենի համար, ինչ որ ինքը ապրել է, բայց ավելի շատ նորից մնալով մարդ, նորից ունեմ այս էպիզոդ կար, որ ինքը պետք է պայթասներ բանին այդ չարագործին, բայց հետո Վերջի Վարկյանին պարզվեց, որ երեխաներ կան այնտեղ ու ինքը ամեն ինչ արեց, որ դա չկայանա, չլինի, եւ ինչ եմ ուզում ասեմ, որ վրեժը այդքան չեր կուրացրել դրան, այսինքն մարդկային տեսակը, մարդասիրությունը այնուամենայնիվ պիտի պահպանվի, պիտի մնա, իհարկե, որովհետեւ բարոյականությունը, գիտեք, բարոյականությունը եւ մարդու հետ գալիս է, բայց նաեւ դաստիարակվում է եւ մենք մեր հանդիսատեսին պիտի այդ ամեն ինչը մատուցենք։ Մի խոսքով երկրորդ սերիալը դա էր, դե հետո արդեն եղան արդեն ուրիշներ։ Պարոն Խաչատրյան, ես ուզում եմ որպես ձեր կոլեգա եւ որպես այս գործից քիչ թե շատ հասկացող մարդ ասել, որ ինձ հետ կհամաձայնեն հաստատ իմ բոլոր կոլեգաները, որովհետեւ ես այսօր ասելու եմ մի բան, որը բացահայտ ճշմարտություն է։ Դուք կարողացաք կատարել ինձ համար շատ կարևոր քայլ, որպես թատրոնի դերասան, թատրոնում թանձրացած, թատրոնի տեսակի մեջ դաստիարակված, այն էլ Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնի մասին է խոսքը, երբ որ բեմը մեծ է, էմոցիաները մեծ, հզոր, դահլիճը մեծ, տարածություն, եւ այս տարածության վրա խաղաց պարտներները հզոր, եւ դուք ինքներդ հզոր արտիստ լինելով հանդերձ։ Չէ, ազնիվ խոսք, ինչ կարողացաք անել դուք ինձ համար շատ կարևոր քայլ։ Դուք կարողացաք TV ֆորմատի մեջ, հեռուստատեսային ֆորմատի մեջ պահպանել ակադեմիական թատրոնի հզորությունը, ակադեմիական արտիստի հզորությունը, ակադեմիական ճանապարհով դերը բացելուն մոտեցող արտիստի հզորությունը այդ TV ֆորմատի մեջ, դրա համար էլ գիտեք, այդ բառն է մենակ ասում,
պայթյուն էր լավի մաստով, իսկապես պայթյուն էր, հավատացեք, սա հենց այնպես չեմ ասում, ես ասում եմ... Դուք առաջի մարդն եք, որը ինձ այդ համեմատությունն ա բերում եւ իսկապես ես կարծում եմ բոլորն են նկատել, պիտի որ այդ մասին շատ ասեն։ Առաջ անգամ է, որ այդ... Այսպես է ձևակերպվում։ Այդ ձևակերպումն ա, ես համար... Թույլ տվեք ասել, որ ես շատ ուրախ եմ, որ ես առաջինն եմ կարողացա դա ձևակերպել, որովհետև դա իսկապես այդպես է։ Գիտեք, շատ դժվար բան է։ Մասնագետը կհասկանա, թե ինչքան դժվար է անընդհատ աշխատել այդ տարածության մեջ, այդ ուժի, այդ մոշի մեջ, հետո որովհետև շատ հաճախ թատրոնի ֆորմատի մեջ աշխատող դերասանը հանկարծ էկրանում փայլն է կորցնում, էֆեկտն է կորցնում, հանդիսատեսը երբեմն ասում է, չէ, ես ավելի շատ այն թատրոնում են կատարած դերը կամ ես կամ այն կամ, հա, ինչի, որովհետև բոլորի մոտ չի ստացվում այդ խտացումը, այդ տրանսֆորմացիան ու էլի պահպանելով այն ակադեմիական տեսակը, ասում եմ, դուք կարողացաք ստեղծել ակադեմիական ճանապարհով ստեղծեցի կերպարներ, որոնք ես վստահ եմ, որ դարձան կլասիկա, դարձան դասական ու հավերժ մնալու է ժողովրդի սրտերում, այդ իմացեք հաստատ։ Շնորհակալ եմ Գովեստի համար, բայց այդ համեմատությունը ու այդ տեսակ մեկնաբանությունը ինձ համար նոր էր եւ ես ինքս էլ ճիշտ չեմ չէի մտածել այդ մասին։ Գերազանցակ։ Այդպես է լինում, շնորհակալ։ Հաջորդող բաները տենց են ստեղծվում, միամիտ։ Չէ, ես գիտեմ, որ դուք գուցե հատուկ չեք մտածել դրա մասին, բայց դա այդպես է եւ ես ինչի եմ սա մի քանի անգամ շեշտում, որպեսզի այսօր Սերունդը նայի ու իմանա, թե ով է Ալեքսանդր Խաչատրյանը եւ նա ինչ է արել հայկական հերոստատեսության, ինչի հայկական, ընդհանրապես հերոստատեսության պատմության մեջ, սա շատ դժվար քայլ է եւ մարդը արել է, կայացել է, հաստատել է ու այնպես չի, որ մի սերիալի մասին է խոսքը, դե գիտես, հիմա այդ կերպարը ստացվեց, չէ դրա մասին չի խոսքը, այլ կերպարները շարունակաբար ստացվեցին եւ հիմա ես ուզում եմ դրամաբանորեն անցնել նախ այն ֆիլմերին, որոնք Խնձորի այգին եւ մյուսները, որոնք ուղակի, չգիտեմ, իսկապես անփոխարինելի, որովհետև, ասեմ, պարոն Խաչատրյան, որ նախ ձեր, ինչպես դուք ասացիք այդ բառը, տիպաժը, հա, տեսակը, տեսակը շատ չէր, իհարկե, հայկական մեր իրականության մեջ, թատերական, բայց ես համաձայն չեմ, որ դա էր պատճառը միայն, որովհետև նայելով ձեր դերակատարումները, հասկանում ես, որ մարդը այս դերում ուղղակի անփոխարինելի է։ Դրանք շատ կարևոր բաներ են։ Խնձորի այգին նույնպես Գովեստի արժանի, նույնպես Գովելի, նույնպես, չգիտեմ, բոլոր ստեղծագործությունը, բոլոր գործերը եւ այն գործերը, որոնք ես հիմա որ ասեմ, դուք կմտածեք, որ ինքը մենակ նայել է այդ ներկայացումները ու ինքն էլ խոսում է այդ ներկայացումների մասին, դրա համար շատ չեմ անդադարնում թատրոնում խաղացած դերերին, որովհետեւ ես ուզում եմ անդադ կիսել այն, ինչ որ հանդիսատեսին, հա, հանդիսատեսը տեղյակ է, եւ ուզում եմ գալ հիմա այսօր կայացվող այս ֆիլմի Գարունա, եթե թույլ տաք, ես ստացվեց, որ ես հարցազրույցի ընթացքում ձեզին շատ խոսեցի, հազարերողություն, բայց ես ոգևորվեցի, որովհետև իմ հրաշ կոլեգայի հետ եմ այսօր զրուցում, ուզում եմ ձեզ ներկայացնել սա, Գարունա բառը արդեն ամեն ինչ ասում է, սա ֆիլմի վերնագիր է, ֆիլմը նկարահանվում Գարունա մեր քարորիա պատերազմի մասին, ես ուզում եմ ասել, որ սա բացառիկ ֆիլմ է լինելու, ընդհանրապես գիտեք, որ չկա ժամանակակից դրամատուրգիա կամ ժամանակակից կինո առանց ժամանակակից թեմաների անդրադառնալու, դրա համար սա ամենա ժամանակակից ու ամենա ցավոտ թեմաներից մեկն է, որը կայանալու է, որը արդեն կայացման ճանապարհին է։ Ֆիլմի նախնական պրոցեսը սկսվել է, ֆիլմը անգլերեն ասած pre-production process-ի մեջ է եւ արդեն կատարվել է մեծ հանգանակություն, բավականին մեծ գումար արդեն ներդրվել է ֆիլմի վրա, բայց ֆիլմը որպեսզի չգնա կոմպրոմիսի, որպեսզի, չէ, մենք չգնանք, այնպես ասենք, դե լավ, ասենք թե ֆինանսը չէ, չէ, էլի, մի բան չէ, ափսոսա, որովհետև ափսոսը դերասանական խաղը, ափսոսեն արտիստները, ափսոսի այն ամբողջ աշխատանքը, որ արվում է, եւ որպեսզի հետո մենք չափսոսանք ու չդիտենք ու ափսոսանք, ուրեմն բոլորս կարող ենք գնալ www.garuna.am
վեբկայք եւ այնտեղ գտնել համապատասխան պատուհանը, սեղմել, այնտեղ կա այդպիսի պատուհան, որը ասում է Phoenix, այսինքն Phoenix, հասկանում եք նորից իմաստը այս Phoenix-ի, նորից գրակներից, վեր մեր հայկական թեման է ժողովուրդ։ Եվ այնտեղ հնարավորություն կունենաք կատարել ձեր համեստ ներդրումը, որևէ քանակ, որևէ հանգանակություն, որևէ մեկը չի կորչի ստվերի մեջ, բոլորին շնորհակալ կլինենք մենք պարբերաբար մեր տարբեր հաղորդումներում, հաղորդաշարերում, այնպես որ կատարեք ձեր ներդրումը Գարունա գեղարվեստական ֆիլմի համար, ստեղծման համար, եւ նույն կարգում իրանք կարող են ընթացքում հետո հետևել ֆիլմի պրոաշխատանքային պրոցեսի մասին։ Առավել եւ։ Եվ յուրաքանչյուր ներդնող, յուրաքանչյուր օգնող այս գործի կայացմանը նշվելու է տիտրերի վրա ֆիլմի եւ բնականաբար չի մոռացվելու Phoenix Art Foundation-ը բանը ստեղծվել է այստեղ հանրացիական նահանգների non-profit կազմակերպությունը, այո, որը կարող է դիդակտանել ձեր տաքսերից, բանից եւ գերազանց։ Այսինքն ստեղծվել են բոլոր, այո, ներողություն, չգիտեմ։ Հա, այս non-profit organization-ը մեզ support անում, մեզ օգնում է եւ օգնում է ֆիլմին, ֆիլմի կայացման մեջ մեծ գործ կատարում։ Ես անձամբ շնորհակալություն եմ հայտնում այդ non-profit organization-ին, կազմակերպությանը։ Գիտեք, մեր ֆորմատը այսպես է. Հայ շոու, Հովանեսիս International Show, նշանակում է մենք 3 տարբեր լեզուներով խոսում ենք այստեղ, էլ այնպես որ եթե անգլերեն բառերը դուրս թռչում, մեզ չպատժեք դրա համար։ Սա մեր ֆորմատն է։ Հայաստանով Ամերիկայում ենք։ Այո, առավելևս։ Ուրեմն հիշեցինք Գարունա, ուրեմն www.garuna.am, այսինքն Armenia, մտնում ենք այդ վեբկայք եւ կատարում ենք մեր հանգանակությունը։ Ձեր անունը անհայտության չի մատնվի, վստահ եղեք, որ ինչպես պարոն Խաչատրյանը խոստացավ, ձեր անունը անպայման կլինի տիտրերում։ Լավ։ Հազար 985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն ворակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 81-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy եւ գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաեւ տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ ներսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ, Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Ուրեմն այսպես, կարծում եմ, որ մեր ժողովուրդը, քանի որ արվեստասեր ժողովուրդ է եւ հասկանում է արվեստի ուժը, հզորությունը, անպայման մեծ ներդրումներով կմասնակցի եւ ֆիլմը կկայանա։ Ես ուղղակի մի բան եմ ուզում ասել, որ գիտեք, ֆիլմը, կինոն ոչ դպրոցա, ոչ հիվանդանոցա, ոչ եկեղեցիա, չէ, ինքը այդ ամեն ինչն է իրար հետ։ Սա եւ դաստիարակումն է, եւ կրթումն է, եւ ամենակարևորը մշակույթն է, որը ներկայացնում է մեր ազգը աշխարհին։ Այո, սա է, սա իր մեջ ներառում է ամեն ինչ։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ այն
չմեղանչելով հիվանդանոցներին, դպրոցներին, որբանոցներին եւ եկեղեցուն տրվելիք գումարները եւ օգնությունները, մեր ժողովուրդը կարծես թե մտածում է սա զվարճանք է եւ բան չէ, սա շատ ծանր եւ շատ կարեւոր աշխատանք է, որը դաստիարակելու եւ կրթելու է սերունդներին, հատկապես այսօր մեր ֆիլմը Կարոլյա պատերազմի մասին է, մեր ֆիլմը մեր երեխաների մասին է, որոնք 18-20 տարեկան մեր երեխաները նահատակվեցին, նահատակվեցին եւ ինչի առաջնարան իրենց հզոր ոգով երբեմն նույնիսկ անզեն, դա է, որի մասին ֆիլմ է լինելու, եւ ես կարծում եմ, որ հատկապես այսօրվա մեր իրավիճակում, մեր հայրենիքի իրավիճակում դա շատ կարևոր ֆիլմ է, որովհետեւ ֆիլմը խոսում է հայրենասիրության մասին, ֆիլմը խոսում է հայրենասիրության ձևերի մասին, մեր դրսևորումների մասին, եւ ֆիլմը, ես կարծում եմ, այսօր հատկապես մեզ շատ անհրաժեշտ է։ Պարոն Խաչատրյան, մեր հայաստանյան կողմի մասնակցության մասին կուզեի խոսեիք։ Որքանով է մասնակցությունը։ Մենք պայմանավորվել ենք օրինակ մեր պաշտպանության նախարարության հետ, եւ նախարարությունը ամեն ինչով աջակցի մեզ, եւ զենքով, զինամթերքով, տեխնիկական աջակցություն, եւ բնականաբար տարածքային հարցեր կլուծի, տարածք, զորք, ամեն ինչ որ պետք կլինի մեզ, ամեն ինչ որ պետք կլինի մեր սպայությունը եւ մեր զինվորին ճիշտ ներկայացնելը, ըստ արժանվույն ներկայացնելը, որովհետեւ իսկապես այդ 4 օրվա պատերազմի 4 օրվա ընթացքում այնքան բան փոխվեց եւ մեր հոգեբանության մեջ, եւ հայի կյանքում ընդհանրապես, ես կարծում եմ, որովհետեւ այդ 4 օրը ամբողջ աշխարհի հայությանը ոտի հանեց։ Եվ մենք ցավալի է, բայց մենք արհավիրքի ժամանակ չի, որ պետք է հիշենք, որ մենք մի ազգ ենք, նույն ազգն ենք, մենք դա պետք է հիշենք ամեն օր, ճիշտ է, ամեն օր, որ մենք եղբայրներ ենք, մենք նույն ազգն ենք, եւ պետք է սիրենք իրար։ Սա է ֆիլմի մեսիջն ու բանը, եւ նաեւ մի շատ կարեւոր մեսիջ է լագնում ֆիլմի ամբողջ ընթացքում, զինվորի եւ մարդասպանի տարբերության մեսիջը կա, որը ես կարծում եմ հատկապես այսօր այս տերորիստական մեծ խմբավորումների եւ արհավիրքի օրերին շատ կարեւոր մեսիջա, որ զինվորը միսիա ունի կատարելու, զինվորը պաշտպանա, զինվորը անելիք ունի, զինվորը պահապանա, իսկ մարդասպանը ուղղակի անիմաստ, ուղղակի մարդասպանա ուրիշ ոչ մի, այսինքն միսիա չունի ոչ մի անելու, ոչ պաշտպանելու, ոչ չկա գաղապար, չկա գաղապար, ու այդ տարբերությունը մեր ֆիլմում նաև դա է, որ նշվում է, մի խոսքով բավական բարդ հոգեբանական եւ նաեւ ջերմ, շատ ջերմ ու դաժան երազանց։ Պարոն Խաչատրյան, կուզեք առանձնացնել մարդկանց, որոնք արդեն ներգրավված են ֆիլմի մեջ, կամ դե ֆիլմի ռեժիսորն Ռոմանը, իսկ դերասաններից Շանտն Հովանեսյան, շատ լավ, ես Ալիսը Կապլանջյան, եւ մի քանի դերասաններ չեմ ուզում դեռ ասել, բայց կան դերասաններ, որ արդեն կա որոշակի, ինչ եմ արցնում, որպեսզի հասկանանք, թե ուրվագծվել է արդեն որոշակի խումբ, որպեսզի պատկերացնենք ֆիլմի տեսակությունը, Ալեքսանդր Խաչատրյան անունը արդեն ամեն ինչ ասում է, մենք արդեն հասկացանք, որ մենք դասական արտիստի հետ գործ ունենք, որը խոսելու է դասական լեզվով։ Հավատացեք մարդիկ, սա շատ կարևոր է։ Ինչու էստեղ Հոլիվուդում, ինչու են ասում, ով է լիդը, ով է գլխավոր դերակատարը, որովհետև մենք հասկանում ենք արդեն տեսակը, մենք հասկանում ենք արդեն մտածողությունը, փիլիսոփայությունը։ Պարոն Խաչատրյան, ուզում եմ անպայման, ոչ թե որ դուք Տիկին Ալիսյանն տվեցիք, այլ ես իմ ամենասիրելի դերասաններից մեկի, Ալիս Կապլանջյանի մասին ուզում եմ հարցնել ձեզ, որքանով եք դուք համագործակցում որպես կոլեգաներ։ Գիտեք, միշտ դժվար հարց եք տալիս, բայց այնուամենայնիվ մենք դեռ իդար հետ կոնկրետ շատ չենք աշխատել, այո, բայց ինքը գալիս է իր դերով տուն, ես գալիս եմ իմ դերով տուն, եւ մենք սկսում ենք
տանը վերլուծել իրա եւ իմ դերերը, վերլուծել ամբողջ այն աշխատանքը, որտեղ խաղարկվում են այդ դերերը, ամբողջ բանի մեջ, կոնտեքստի մեջ, եւ գիտեք, երբեմն վիճում ենք, երբեմն նեղանում ենք իրարից, բայց դա զուտ ստեղծագործական խնդիրներ են, որից հետո արդեն էկրանի վրա, երբ որ տեսնում ենք դրա արդյունքը, մենք ունենք արդեն բաներ, որ կարողանանք ասել, տեսար ինչ եղավ։ Հիմա ես վստահ եմ, որ Գարունա ֆիլմում ձեր արդեն մասնագիտական նաև համագործակցությունը բերելու է շատ մեծ արդյունքի, վստահ եմ, որ այդպես է լինելու։ Ես հասկանում եմ, որ մեր հաղորդման չափը թույլ չի տալիս, որպեսզի շատ ավելի երկար, բայց ես ուզում եմ անպայման շատ կարճ գոնե անդրադառնանք այն մրցանակին, որը սկանդինավյան ֆիլմերի երկրների, հա, եւ ինչու եմ ես առանձնացնում, ես չեմ ուզում, որ պարոն Խաչատրյանը ասի այդ մասին, որովհետեւ սա իմ ասելիքն է, ես պետք է ասեմ, որ ֆիլմը, որը ներկայացվեց այնտեղ, նախ ստացավ լավագույն ֆիլմ, եւ պարոն Ալեքսանդր Խաչատրյանը դարձավ լավագույն դրամարտ դերասան։ Սա կատակ չէ, համաշխարհային փառատոն։ Մի քիչ պատմեք այդ մասին։ Դե գիտեք, ես գիտեի, որ ֆիլմը գնում է ինչ-որ ֆեստիվալների միջազգային, բայց երբեք մտքովս չէր անցնի, որ կարողա տենց բան դառնա, եւ ներուցում դա բնակիչ է ֆիլմի մասին էր, չէ՞։ Հա, վերջին բնակիչ։ Ես վերջին բնակիչ եմ։ Վերջին բնակիչը։ Եվ ռեժիսորը ինձ զանգեց, ես տանն էի, զանգեց, նահանգներից զանգեց, ասաց, բան եմ ուզում ասել, պարոն Խաչատրյան, ես տասի երևի ինչ-որ, ասաց, մեր ֆիլմը Սկանդինավյան ինտերնեշնալ ֆիլմ ֆեստիվալում մրցանակ է շահել, լավագույն ֆիլմ, ասի, բա ինչ ուրախ եմ, շատ ուրախ եմ, ասաց, մի ուրիշ բան էլ ունեմ ձեզ ասելու, դուք ես ստացել եք լավագույն դերասանի մրցանակը։ Դե ես մտածում եմ, ես այդ ժամանակ Երևանում զբաղված էի, նկարվում էի ինչ-որ սերիալում, հարցրեցի, գնալու ես թե չէ Հելսինկի, այս հա գնալու, ուզում էի ասեի, որ դե կվերցնես, կբերես էլի մրցանակը, բայց հետո նենց եղավ, որ ասես, ես մենակ չեմ գնալու, ես ձեր հետ եմ գնալու։ Ինձ ստիպեցին, որ գնամ, դե մենք գնացինք եւ բավական լավ ընդունեցին, եւ մեզ եւ ֆիլմը շատ լավ էին ընդունել, եւ գիտեք, պարզվեց, որ մեր խնդիրները մարդկանց ուզում են, այո, պարզվեց, որ լավ, ես չեմ ուզում բան ասեմ, բայց տեսեք, լավ ֆիլմի դեպքում, լավ դերակատարման դեպքում, լավ ֆիլմի դեպքում կարևոր չի, ոչ մի բան ստվերին չի մնում, ամեն բան գնահատվում, ու կարևոր չի, թե դու ինչ ազգի ես, երբ որ լավ գործ ես արել, երբ որ լավ գործ ես արել, դու կստանաս գնահատականը, կամ եթե ոչ մրցանակի ձևով, գոնե ուշադրության ձևով, գոնե այն բանով, որ մարդիկ կնային, հետաքրքրված կլինեն դրանով, եւ դա շատ կարևոր է արդեն, շատ կարևոր է արդեն, որ քո ազգը ճանաչեն, քո ազգի մշակույթը ճանաչեն, եւ այսօր խոսում են մասին հայ դերասաններ, հա, դե մենք գիտենք, որ, բայց այստեղ ամենակարևորը, ներողություն չընդհատելով ասեմ, այստեղ ամենակարևորը ո՞րն է, ամենակարևորն այն է, որ փաստորեն այն հայ դերասանը, որին մենք իսկապես սիրում, հարգում ու ծափահարում ենք, իր սկոլայով դերասանական, իր տեսակով միանգամայն համապատասխանում է համաշխարհային ստանդարտներին եւ հասկանալի է աշխարհին եւ ընդունելի է, եւ գլխավոր մրցանակը գրաված վերադառնում է տուն։ Այս հրամասին է խոսքը, կնշանակի մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, կնշանակի մենք ունենք համաշխարհային ստանդարտներին համապատասխան ճաշակ, որպեսզի կարողանում ենք, որի արդյունքում կարողանում ենք գնահատել Ալեքսանդր Խաչատրյանին, եւ ոչ միայն մենք ենք գնահատում, որովհետեւ մենք հայ ենք, եւ նա էլ է հայ, այլ ամբողջ աշխարհը։ Սա շատ կարեւոր երևույթ է, եւ թույլ տվեք եւս մեկ անգամ վերադառնալ այս ֆիլմի, Գարունա ֆիլմին, որ հիշեցնելով, որ այդ ֆիլմում էլ նկարահանվելու է մեր հարգարժան Ալեքսանդր Խաչատրյանը, եւ սա լինելու է իսկապես լավ իմաստով պայթյուն, ամբողջ աշխարհին ցույց ենք տալու այն, ինչի մասին, որ մենք կարող ենք գոռանք տարբեր քաղաքական հարթակներից եւ չկարողանանք տեղ հասնել, իսկ արվեստը այնքան հզոր է, այնքան ուժեղ է, որ միանգամից կարող է շատ ու շատ, այսպես ասած, կասկածողների կամ ստախոսների բերանը միանգամից ծեփել։ Դե իհարկե,
Սա արվեստը, արվեստի ուժը, գիտեք, արվեստը լեզությունի, արվեստը հզորա իր ներքինով, իր ներքին պոտենցիալով է հզոր, և ինչքան էլ դու ուզում ես գորա պրոպագանդի անդատ մարդկանց ականջներից, բայց մեկա, երբ որ դու ներկայացնում ես արվեստով, երբ որ դու, երբ որ կցում ես սրտի մեջ մարդկանց, լրիվ արդեն դա ոչ կմոռացվի, ոչ սրտից գալիս է ուղեղ, և սա է արդեն։ Դու ազդում ես նրա ենթագիտակցությանը, ոչ միայն գիտակցության։ Գնում ես ենթագիտակցական ճանապարհով, էմոցիան այնքան ճիշտ է աշխատում, այնպես ճիշտ է հաղորդվում, այս սա է արվեստի ուժը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հրավերս ընդունելու և հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ, իսկապես։ Շնորհակալ եմ։ Եվ մինչ հաղորդումը փակել է, ես ունեմ փոքրիկ անակնկալ իմ լավ ընկերոջ կողմից, լավ, թույլ կտաք մատուցել երազանց։ ՀԱԶԱՐ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ և այլն։ Glendel Physical Therapy and Rehab Center-ի համոտ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ ներսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendel, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Պարոն Խաչատրյան, ես ուզում եմ ձեզ մատուցել այս գեղեցիկ գինին, ոսկե վազը, մեր լավ ընկերոջ Գագո Օգանեսյանի կողմից, ոսկե վազը գիտեք, որ Հայաստանում արդեն այնպիսի լայն ընթացք է ստացել շինարարական, որ Հայաստանի կեսը արդեն դարձել է ոսկե վազ։ Ոսկե վազը հրաշք է Հայաստանում, ես շատ լավ ծանոթ եմ Դավիթին, Այո, Գագոյի եղբորը, այո, ես եմ գործարանի տնօրենին և տիրոջը, հրաշալի գործարան, ամբողջ խնդիրատեսեք, հիմա մի նոր մշակույթի օջախ է կառուցվում, ոսկեվազում, հրաշալի մի տեղ, հրաշալի կառույց, որտեղ կա մեր ամբողջ ազգային որմնանկարները, մեր ազգային ամբողջ մշակույթը պատերի վրա կտեսնեք, և պլաս մենք կարծում ենք, որ դա կդառնա մեծ մշակույթի օջախ, որովհետև լինելու են դահլիճներ, այս երեք եղբայրները խնդ են մի քիչ, լավ իմաստով իհարկե, և շարունակում են դեռ ծաղկեցնել, աճում են, և անդադ նոր բաներ է գալիս, և նոր մտահղացումներ, և մտածում ենք տարածվել են ամբողջ գյուղով մեկ, իհարկե հրաշք, և ասեմ, որ այս ընթացքում ոսկեվազ գինին էլ միջազգային մրցույթներում բավական շատ միամիս առաջ երել է, բավական շատ մրցանակներ է ստացել, և իսկապես հրաշալի գինի է, հրաշալի գերեզանց։ Եվ ես մեկ անգամ շնորհակալություն, ուրեմն այսպես հարգելի հեռուստադիտող, ես մի քանի անգամ ասացի, նորից եմ ասում, ուշադիր եղեք, www.garuna.am կայքին կարող եք նվիրաբերել ձեր վերաբերմունքը, ձեր հանգանակությունը կամ ձեր
հովանավորչական մոտեցումը ցուցաբերել, այցելելով այդ կայք, որպեսզի գարունա գեղարվեստական ֆիլմը կայանա, որը նվիրված է մեր 100-ամյա պատերազմին։ Դե ինչ, այսօրվա մեր հայ շոուն ավարտվեց, թույլ տվեք այսքանով ասել բարի երեկո եւս մեկ անգամ եւ ցտեսություն, մինչ նոր հանդիպում, իսկ ես հիշեցնեմ, որ իմ հյուրը մեր պատվարժան դերասանն է, մեծն արտիստ Ալեքսանդր Խաչատրյանն էր։ Մնացեք մեզ հետ։